Հոկտեմբերի 9-ին մեկնարկում է նստաշրջանը եւ հենց հոկտեմբերի 9-ին մեկնարկող նստաշրջանում անմիջապես օրակարգի հաստատումից եւ պատվիրակությունների հավատարմագրերի հաստատումից հետո դրվելու է Պեդրո Ագրամունտի անվստահություն հայտնելու բանաձևի քվեարկությունը։ Ուզում եմ ասել, որ այս անգամ բյուրոն սահմանել է հատուկ ընթացակարգ, ինչ է սա նշանակում, որ ի տարբերություն նախորդ յուրաքանչյուր անգամների, երբ քննարկվում է որևէ հատուկ բանաձև, կամ ի տարբերություն սովորական ընթացակարգի, երբ որևէ բանաձևի քննարկման ժամանակ բոլոր պատվիրակները կարողանում են հերթագրվել եւ ելույթներ ունենալ, այս անգամ այդպիսի ընթացակարգ նախատեսված չէ։ Հնարավորություն է տրված ելույթ ունենալու բացառապես անվստահության բանաձևի հեղինակին, որը Նորվեգիայի պատվիրակության անդամ է, Տիկին Ինգրիդ Սկոին, նա է ստորագրել առաջինը այդ բանաձևի, ուրեմն տակ, ուրեմն, եւ դրանից հետո քաղաքական 5 խմբերի ղեկավարները հնարավորություն կունենան արտահայտելու իրենց դիրքորոշումը կամ նրանց ներկայացուցիչները։ Դրանից հետո, եթե Պեդրո Ագրամունտը կլինի այնտեղ եւ ցանկություն կունենա արտահայտել որոշակի դիրքորոշում, ապա ձայն կտրվի նրան եւ անմիջապես հետո դահլիճում բաց քվեարկություն է անցկացվելու, որտեղ պարզ է լինելու ով ինչպես է քվեարկում։ Ուզում եմ ասել, որ ապահանջվում է 102 ձայն քվորումն ապահովելու համար եւ 102 ձայնից կամ ավելի բարձր այդ պահին դահլիճում ներկա գտնվողներից ու քվեարկողներից 2/3։ Մտահոգություն ունեմ, թե չէ, անկեղծ ասած, այդքան, այսպես ասեմ, մեծ չէ մտահոգությունս, որ կարող է տապալվել, բայց ես չեմ կարող որևէ բան բացառել որևէ պարագայում։ Պետրո Ագրամունտը իր այս ժամանակահատվածի ընթացքում ցուցաբերած վարքագծով իրականում ցույց տվեց մի բան, սա ոչ թե ինչ-որ, գիտեք, էմոցիոնալ լիրիկական ինչ-որ բան է, որ ես ցանկանում եմ ասել, նա պարզապես իրականում ցույց տվեց մի բան։ Իրականում ինքը բացարձակապես չի հարգում որևէ արժեք, ինքը չի հարգում նաև սեփական ֆրակցիային, ԵԺԿ-ին, որովհետև մենք շատ դժվար քվեարկությամբ իր բոլոր, այսպես ասենք, կողմնակիցների ու ջատագովների ընդդիմորեն ընդդիմության պայմաններում կարողացանք որոշում կայացնել հերացնել նրան ԵԺԿ-ից, ասել, որ ոչ, ԵԺԿ-ն այդուհանդերձ պահանջում է, որ ինքը հրաժարական տա, բայց նա դա չարեց։ Հետևաբար ասել, որ նա համակերպվել է նաև այս որոշման հետ եւ չի փորձելու որոշակի քայլեր ձեռնարկել, ես նմանատիպ ձևակերպում ամեն դեպքում ես զերծ կմնայի, ինձ այդպես իրավունք չի վերապահի արտահայտել, բայց այն, որ Եվրոպայի խորհուրդը այլևս իր պատվիրակների մեծամասնությամբ ունի զգացողություն, ունի հստակ կամք եւ ցուցաբերելու է այդ կամքը, դրանում էլ թույլ տվեք վստահություն արտահայտել։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, Ադրբեջանի երկու զեկույցներին իրավացիք երկու զեկույց է քննարկվելու, լինելու է համատեղ քննարկում։ Մեկը իրավական հարցերի հանձնաժողովում է պատրաստվել, խոսքը վերաբերում է ընդ որում Ադրբեջանի լավագույն լոբիստներից մեկին, Ալան Դեշտեքսին, բելգիացի պատվիրակին, նա ըստեյության անցնում է նաև այդ հայտնի փաստաթղթերի միջով եւ նաև այլ հրապարակումներ կան նրան վերաբերող, եւ նա է այդ զեկույցի հեղինակը, որը վերաբերում է Ադրբեջանի նախագահությանը, վերնագիրն այդպես է, Ադրբեջանի նախագահությունը Եվրոպայի խորհրդում ինչպիսի հետեւություններ մարդու իրավունքների հարգանքի հատվածով, կան գնահատականներ, իրավական հարցերի հանձնաժողովում Ադրբեջանի կոռուպցիոն սկանդալի հետ կապված որոշակի փոփոխություն կատարվեց Իսլանդիայի պատվիրակի առաջարկի վրա, եւ երկրորդ զեկույցը Ստեֆան Շենախ եւ Սեզար Պրեդա մոնիտորինգային հանձնաժողովի զեկույցն է, եւ այստեղ վերաբերում է արդեն Ադրբեջանի ընդհանուր մոնիտորինգային պարտավորությունների կատարմանը։ Պիտի ասեմ, որ մոնիտորինգի հանձնաժողովում հետաքրքիր քննարկում է եղել, Շենախը առաջարկել է նաեւ, որ ինքը պետք է Բաքու այցելեր, եւ Բաքու այցելությունից հետո պետք է լրացում ներկայացնի այդ զեկույցին, տեսնենք ինչպիսի լրացում է ներկայացնելու։ Ամեն դեպքում մոնիտորինգի հանձնաժողովում եւս անցել է Ադրբեջանի կոռուպցիոն սկանդալին վերաբերող մի դրույթ, որով ասամբլեան, այսինքն վեհաժողովը, իր մտահոգությունն է հայտնում այդ, ուրեմն, հարցի կապակցությամբ եւ կոչ է անում դա հետաքննել։ Պիտի նաեւ ձեզ հիշեցնեմ, ուզում եմ սա էլ ասել եւ ավարտել խոսքս, որ կոռուպցիայի, այսպես ասենք, այդ կոռուպցիոն հայտարարությունների հիման վրա գործունեություն ծավալող հետաքննող մարմինը այլևս սկսել է իր գործունեությունը, այն փաստաթղթերը, որոնք կարող էին եւ պետք է պատվիրակների կողմից նրանց ներկայացվեին, ներկայացված են, եւ նրանք սկսել են աշխատել։ Ինչպիսի արդյունքներ կլինեն, մենք կտեսնենք առաջիկայում, բայց այս մարմինը արդեն բյուրոյում, բայց գաղտին ռեժիմով, դրա համար ես չեմ բացահայտի, հաստատել է նաեւ իր գործունեության կանոնները։ Ես ասում, որ հայկական պատվիրակությունը այս կամ այն զեկույցից պաշտպանվում է, փորձում է հերքել Ադրբեջանի ինչ-որ զեկույցները։ Հիմա այս նոր խորհրդարանը, նոր պատվիրակությունը արդյոք նոր մարտավարություն է մշակել Եվրոխորհրդանում հանդես գալու, որովհետև նախկինի աշխատանքներից երբեմն որոշակի դժգոհություններ են լինում։
Նայեք, ես բնականաբար ինձ իրավունք չեմ վերապահի որևէ գնահատական հնչեցնել, թե մարտավարական տեսանկյունից նախկին պատվիրակությանը, հատկապես որ ես այդ պատվիրակության անդամ եղել եմ, բայց ես ունեմ որոշակի մոտեցումներ, որոնք փորձելու եմ պատվիրակության անդամների հետ համաձայնության, կոնսենսուսի և համախոհության միջոցով առաջ քաշել։ Դա մասնավորապես այն է, որ ես այո չեմ կարծում, որ մենք պետք է պարտադիր լինենք պաշտպանվողի դերակատարման մեջ։ Կան խնդիրներ, որոնք այս պահի դրությամբ էլ դեռևս նախորդ, ուրեմն այսպես ասենք, նստաշրջաններից եկել են, և դրա համար մենք փորձում ենք այդ հարցերը կարգավորել։ Չես կարող, այսպես ասենք, փորձել ամբողջությամբ ներգրավել համաեվրոպական օրակարգ, երբ ունես այնպիսի թշնամի, ինչպիսին Ադրբեջանն է, և այնպիսի լոբիստներ, ինչպիսին ունի Ադրբեջանը, և դրա համար հայկական պատվիրակությունն ունի, այո, իր մարտավարությունը, և դա արդեն ոչ թե բացահայտման լրագրողների հետ խոսք ու զրույցի առարկա է, այլ գործունեության և գործունեության ընթացքում արդյունքների արձանագրման։ Այո, եթե ձեր հարցին եմ պատասխանում, որոշակի փոփոխություններ իմ տեսլականին համահունչ, եթե պատվիրակությունը համախոհություն դրսևորի, մենք կիրականացնենք։